Տեսեք, ամեն դեպքում մենք ձեզ տեղեկացնում ենք, քաղաքից տեղեկացնում ենք, որ մուտքերը եւ ելքերը չեք կարող սահմանափակել, արգելափակել, ազատ տեղաշարժը, ազատ տեղաշարժը խոչընդոտել։ Նայեք, ազատ տեղաշարժ բացարձակ չենք Հարգելի, խոչընդոտում։ համեցեք ներքև։ Բայց ինչ տարբերություն, հիմա այս աստիճանը ասենց գիծած էս համ, ինչու արդի, ինչու աստիճանը։ Որովհետև մուտքի դիմաց խոչընդոտ է։ Ենթադրենք մարդը չի թողնում, հարց չկա, ենթադրենք անցաթուղթ է պետք, դժվար թե դժոխքի դեսպանին անցաթուղթ տրամադրեն ոչինչ, բայց հարթակ ով է ասում, որ չի կարելի գալ։ Մենք ձեզ արդեն իսկ օրենքի հղումը արեցինք։ Չէ, չի Դա կարելի։ Հավաքն ազատության մասին օրենսգրքի 30-րդ հոդվածն է։ Կարող եք ուսումնասիրել, նոր մոտենալ։ Ուսումնասիրում, հիմա ես չեմ մտնում ներս, որովհետև ենթադրենք անցաթղթով է, բայց այստեղ ինչ խնդիր կա, այո։ Տեղեկացրեցինք ձեզ։ Չէ, այստեղ Մուտքում ազատ տեղաշարժը խոչընդոտ եք հանդիսանում, հարգելիս։ Հիմա ճիշտ է, որ ասենք դուք եք ազատ տեղաշարժը խոչընդոտում, Դրա համար էլ ես կես կողմ եմ կանգնած, իսկ դրան մուտքը դուք եք խոչընդոտում։ Հիմա Դրա ձեզ համար էլ տանենք մենք ձեզ աղմաս։ հորդորում ենք, որպեսզի դուք իջնեք ներքևում ձեր հավաքը իրականացնեք, որ այստեղ ոչ մի մուտք չխոչընդոտվի։ Ոայ, գիտեք, այսպես փակել եք մուտքը, որ մեզ հորդորեք։ Ազատ տեղաշարժը խոչընդոտում եք, նայեք խեղճերը հիմա ուզում են դուրս գան շենքից, չեն կարող խոչ, նայեք ինչքանով շարվել եք, խոչընդոտում եք։ Հիմա դուք չգիտեմ, փորձում եք երգիծանքի երևի վերածել, հա, գիտեք, մենք մոտեցել ենք, ձեր հետ հիմա կատակում ենք, մենք ձեզ Մենք չենք կատակում։ Դեռևս հորդորում ենք, որ ներքևի հարթակում ձեր հավաքը իրականացնեք։ Քաղաքակիրթ ձևով, լավ։ Հա։ Շնորհակալություն։ Պարզապես մեր դեսպանը մոտիկ նայի շենքին, որ ավելի մոտիկ լինի Նիկոլի շունչը, որ Նիկոլը զգա, որ արդեն իրեն բան չմնաց։ Դուք ոչ մի բան չեք կարող անել։ Ձեր դեսպանը նայեց։ Մի ամիս եւ վերջ, այո, նայեց։ Շնորհակալություն, համեցեք։ Մենք էլ գնանք։ Համեցեք, տեսին ձեզ։ Շնորհակալություն, զգուշ, զգուշ, դեսպան ջան, զգուշ։ Լիդ մի հատ բռնի դեսպանի։ Հետևից կադր Կշրջվեք մի հատ հետևի գրառումը, շրջվեք։